Հրապարակը գրում է Հայաստանում եմոդիտորդներ նորերս այցելել են ոսկեպար, ընդ որում այցելել են շրջանցելով Երևան նոյեմբերյան ճանապարհի մի շարք հատվածներ ու ոսկեպար են հասել Ալավերդիով։ Ոսկեպարցիները տեղեկանալով դիտորդների այցի մասին շտապել են հանդիպել նրանց, բայց երբ դիտորդները հայտնել են, որ իրենք Իջևան ոսկեպար ճանապարհը շրջանցել են, քանի որ այդ ու հարակից տարածքները իրենց կարծիքով ադրբեջանական են, թեժ վեճ է ծավալվել ոսկեպարցիների ու դիտորդների միջև։ Դիտորդներին ուղակի վրընդել են ոսկեպարից, ասելով, որ թույլ չեն տա իրենց հայրենի հողն ադրբեջանական համարել։ Թերթին պատմել են, որ ոսկեպարցիները բանակային 3-րդ կորպուսի հրամանատար Գարեգին Պողոսյանի հետ Եվս օրերս նույնաբովանդակ զրույց են ունեցել, հոշդորելով Պողոսյանին իր քաղաքական ղեկավարությանը փոխանցել, որ ոսկեպարցիները թույլ չեն տալու Տավուշից հող հանձնել։ Ծնունդով Տավուշի մարզից պատգամավոր Գառնիկ Դանիելյանը 3 թերթի հետ զրույցում ասել է, որ ինքն էլ է լսել դիտորդների ու ոսկեպարցիների միջև ծավալված կոշտ զրույցի մասին, բայց կորպուսի հրամանատարի հետ հանդիպման մասին տեղյակ չէ։ Ինձ էլ են զանգել, պատմել, որ դիտորդների հետ հանդիպման ժամանակ ժողովուրդ կոշտ է արտահայտվել շատ էմոցիոնալ, դուք չեք պատկերացնի, ասել է պատգամավորը հարցին, թե դիտորդները գնացել էին բնակիչների հետ հանդիպման, Դանիելյանն արձագանքել է, ես որքանով տեղյակ եմ, ինչ որ մեկը տեղեկություն է ստացել, որ ուրիշ ճանապարհով են գնացել հանդիպման, բայց ես պատրաստվում եմ պաշտոնական հարցում անել, թե այդ ինչպես են համարում ադրբեջանական տարածք մեր ճանապարհը, ասել է պատգամավորը։ Ժողովրդում կարդում ենք, ԿՊԽ-ն փակ նիստը 3 այժմ օրակարգի պատճառով չեղարկվել է։ Յուրաքանչյուր հինգշաբթի ԿՊ-ն նախաձեռնող խմբի փակ նիստ է անում Փաշինյանի գլխավորությամբ, կուսակցական ներքին ու արտաքին հարցեր քննարկում։ 3 այժմ նիստից հետո նախատեսված է եղել հերթական նիստը, բայց չի կայացել։ Բանն այն է, որ Փաշինյանը նախարարներն ու պատգամավորները ազգային ժողովում 23 թվականի կառավարության ծրագրի կատարողականն են քննարկել մինչև երեկոյան 20:00-ը։ Ռոմի իշխանականները 3 սպառել են ԱԺ օրակարգը ու կառավարության ծրագրի կատարողականի քննարկումը, որ այսօր Փաշինյանը կրկին ստիպված չլինի գնալ ազգային ժողով։ Հրապարակն էլ գրում է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող ԱԺ հանձնաժողովը, թեպետ դեկտեմբերի 3-ին ավարտել է աշխատանքները, բայց հանձնաժողովի զեկույցը դեռ չի ներկայացվել։ Հանձնաժողովականներն ասում են, թե զեկույցը բաղկացած է հատորներից, դեռ մի քանիսն են կազմել։ Հնարավոր է ամիսներ ձգվեն ու ամենաշուտը ներկայացվի սեպտեմբերին, բայց որոշ հատվածներ արդեն ուղարկվել են դատախազություն։ Խոսքը բանակի սպառազինության վերաբերյալ նյութերի մասին է, իշխանականները օգտվելով ԱԺ կանոնակարգ կորենքից որոշել են հնարավորինս ձգել զեկույց ներկայացնելը, քանի որ դա ըստ էության ինքնախոստովանական ցուցմունք է լինելու։ Ժողովրդի տեղեկություններով 3 Սյունիքի մարզի դատարանը ներկայացել Արցախի պաշտպանության նախկին նախարար Ջալալ Հարությունյանը, թերթի ձեռքում է հայտնվել լուսանկար, թե ինչպես են նա դատարանում փաստաթղթեր ուսումնասիրում։ Թերթը նշում է, որ Սյունիքի մարզի դատարանը գնացել իր դեմ հարուցված քրեական գործով, նիստը կայացել է գործով հարցաքննվել 3 ՎԿ, որոնցից մեկը ծորզորամասի կապիտանն է եղել և 2 զինվոր։ Զոհվածների հարազատները դատարանին միջնորդել են գործը քննել Երևանում, որ իրենք բոլոր նիստերին կարողանան գտնվել, բայց դատարանը մերժել է։ Ջալալ Հարությունյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա զբաղեցնելով պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը կոչումով գեներալ լեյտենանտ, հանդիսանալով պաշտոնատար անցանրային ծառայող, կոչման բերումով հրամանատար, ծառայողական դիրքով ու զինվորական կոչումով տվյալ իրավահարաբերության շրջանակում ունենալով իր լիազորություններից բխող հրամաններ ու կարգադրություններ տալու, դրանց կատարումն ապահովելու իրավասություն 2020 թվականի հոկտեմբերի 12-ին ծառայության նկատմամբ դրսևորել է ամփույթ վերաբերմունք, իր ծառայողական արտականությունների կատարման նկատմամբ անբարեխիղճ ու ամփույթ վերաբերմունքի հետևանքով դրանք կատարել է ոչ պատշաճ, ինչն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, հիշեցնում է թերթը նրան առաջադրված մեղադրանքը։
Հրապարակն էլ գրում է Ստեփանակերտում մնացած Սարգիս Գալստյանը, որ վերջերս Հայաստան էր տեղափոխվել ու կալանավորվել լրտեսության մեղադրանքով, պարզվում է ադրբեջանցիների կողմից ճնշումների ու հետապնդումների է ենթարկվել։ Երբ ադրբեջանցիները քանդել են Արցախի խորհրդարանի շենքը, այդ բարբարոսությունը փաստող լուսանկարներ տարածվեց համացանցում։ Ադրբեջանական հատուկ ծառայությունները ներխուժել են Գալստյանի տուն, խուզարկություն իրականացրել, վերցրել բջային հեռախոսները, կասկածելով, որ նրանք են լուսանկարել ու տեղադրել լուսանկարները համացանցում միջազգային հանրությանը տրամադրել Ադրբեջանի դեմ։ Դրանից հետո էլ սկսել են հետապնդել ամուսիններին, ինչի պատճառով Արցախի հանձնումից 7 ամիս անց Գալստյանը կնոջ հետ Հայաստանը վերադարձել։ Այդ որոշման վրա ազդել է նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակի տեղափոխումը ադրբեջանական բարձրաքաղաք, իմանալով այդ մասին, հասկանալով, որ իրենց անվտանգությունը երաշխավորված չէ, Գալստյանները ճանապարհ են ընկել։ Ժողովրդում էլ կարդում ենք, մեր ժամանակների հերոսները թանկ են նստում բյուջեի վրա, տակավին անհայտ ճակատագրի արժանացնելով մեր ժամանակների մեկ այլ հերոս Սնուփ Դոգին անվերադարձ տրված 6 միլիոն դոլարը գործադիրը որոշել է մեկ այլ վիթխարի գումար 150 միլիոն դրամ հատկացնել նորահայտ միջոցառման համար։ Ըստ այդմ 2024 թվականի վերջին մարզահամերգային համալիրում 1200 անձի հաշվով տեղի կունենա միջոցառում, որտեղ ըստ Ութին հաղթող կճանաչվի Թավշյա հեղափոխության հերթական պատահական մասնակիցը։ Թերթը առաջիկայում կներկայացնի այս գերթանկարշեք միջոցառման գնման այլ մանրամասներ։